Ձեզ համար բերել եմ փորձարկում։ Վերջապես ես էլ կարողացա ձեռք բերել այս թրենդային պաղպաղակներից եւ հիմա կանենք փորձարկում։ Դե իհարկե առաջինը եկեք փորձենք մանգոն, որովհետեւ մանգոյի մասին կարծիքները շատ-շատ էին ու բոլորը համարյա դրական։ Տեսքը այսպիսին է։ Կյանքումս ավելի համեղ մանգոյի պաղպաղակ չեմ կերել։ Մանգոյի նուրբ արտահայտված համը գալիս, շատ-շատ հավանեցի, 10-ից 10։ Հաջորդը փորձում ենք լիչին։ Ի դեպ, իրենք ունենում են 6 համ ու 6-ն էլ ինձ մոտ կա։ Տեսքը էսպիսին է։ Փորձենք։ Այս մեկը ավելի շատ քիմիական համ ուներ, գնահատում եմ 10-ից 6։ Հիմա փորձարկում ենք դեղցը։ Տեսքերը երեխեք շատ հավես է, շատ հետաքրքիր է մտածված։ Սա դեղցն է։ Փորձենք։ Դեղցի թեյի համ է գալիս, երեխեք։ Սա կգնահատեմ 10-ից 9։ Այստեղ է գալիս լիմոնը։ Եթե մինչև այստեղ նայել եք, կխնդրեմ ինձ հետևեք, լայքեք այս վիդեոն։ Երեխեք, եթե մինչև այստեղ նայել եք, կխնդրեմ ինձ հետևեք, լայքեք այս վիդեոն և գրեք մեկնաբանություններում, թե որը կուզեիք դուք փորձեիք։ Շատ թթու է, սա լիմոնն է։ Հավանեցի, ուղղակի շատ թթու է։ Սա էլ կգնահատեմ 10-ից 9։ Հերթը հասավ խաղողին։ Տեսքը։ Կրկին լիչիի նման քիմիական համը շատ-շատ է։ Գնահատում եմ 10-ից 7։ Եվ վերջինը մեզ մոտ ելակն է։ Եկեք սա էլ փորձենք։ Տեսքը ավելի շատ լիչի է։ Սա տեսքն է ելակի։ Փորձենք։ Սառած ելակ լինի։ Երևի ամենակիչը ելակը հավանեցի, կգնահատեմ ելակը 10-ից 5։ Ոնց որ սառնարանում դրած ելակ չէ լինի։ Հին։ Ինչպես հասկացաք, ակելու ենք Ֆրամբինի։ Գնացինք, առաջինը կփորձարկենք մալինան, շոկոլադապատ։ Տեսքը էսպիսին է։ Հիմա համը։ Շաքարով ավելի համով է։ Շաքարով ավելի համով է, երեխեք։ Սա առանց շաքար տարբերակն է։ 10-ից 5։ Սա, ինչպես տեսնում եք, առանց շաքար տարբերակն է։ Ես շաքարով տարբերակը փորձել եմ ու ավելի շատ եմ հավանել։ Սա թարգմանեցինք մեղրախոտ, հատապտուղ է։ Չգիտեմ, բայց սա սալորի է շատ նման։ Եկեք փորձենք։ Ոյ, տեսքը էսպիսին է, երևի շատ թափ տվեցի։ Փորձենք։ Այս տարբերակը ավելի համով էր, քան մալինան։ Սա գնահատում եմ 10-ից 9, շատ համով էր։ Ինքը սենց թթվաշ է, վրայի շոկոլադը շատ համահունչ է։ Մի խոսքով, հավանեցի ավելի շատ, քան մալինան։ Բայց մալինայի շաքարով տարբերակը 10-ից 10։ Իմ փորձարկումը այսքանն էր, իսկ ես քեզ համար ունեմ անակնկալ։ Եթե այս վիդեոյի տակ թողնես հետաքրքիր մեկնաբանություն և այն ունենա ամենաշատ լայքերը, ես քեզ կուղարկեմ այսպիսի մանգոյի պաղպաղակ։